Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այստեղ այն մնացածն են հասկանալի չէր, բայց ասում են, որ բանը ու երբ են գնացել եկել, ես հասկացանք, երբ են գրավադրել, սա էլ հասկացանք, երբ է լիազորագիր տվել, սա էլ հասկացանք, երբ են վաճառել, սա էլ հասկացանք, սրանից ենթադրվում է, որ այդ գույքը իմն է, ես էլ հասկացանք, բայց այս վերջինը, որ սրանից ենթադրվում է, որ իմ տանը 8 միլիոն գերազանցով գույք կա, եսի, ինչի, ոնց, ուզում եմ հասկանալ, դատարանը սրանց պատասխանը ինքան լավ արտվել, ինձանից լավ արտվել, անկեղծ եմ ասում, բայց սա է, այս հետը բանն է, մի ակտն է, էլի, այս, ոնց ասեմ, այսքանը, այն ասում է, պետք չի ողջ օվկիանոսի ջուրը խմես, որ հասկանաս, որ ինքը աղի է, այսքանը, եթե վերցնում նայում ես, այդ մարդը գործ արկելու պրոցես է, գնանք Հրայր Թովմասյանի վրա մի բան գտնենք, արա տենում ենք չի ապացուցվում, ինչ-որ ռումբիկնա գնացել, բահանայք, ինչ-որ գրավադրվել են լիազորագիրատվել, կարող է գնանք իրանստուն մի հատ մեջ ինչ-որ գույ գտնենք, ասենք սխալ հայտարարագիր ես տվել, արա դու թմբիլոնը գերազանցող գույ կա, դրանով դրական գործ գոնե կհարություն։ Ես ա եղել, այսինքն սա նշանակում է, որ հետևողականորեն ամեն ինչ անենք, որ Հրայր Թովմասյանի վրա մի բան գտնենք, հա։ Սրա վերաբերյալ ես իմ ընկերները գիտեն, հաճախ եմ ես օրինակը բերում, Միացյալ Նահանգներում էր, այսինքն դասագրքային օրինակ է, իրենք դասագրքելու են բերում, ոստիկանը, շերիֆը, ուրեմն հետևողականորեն հետապնդում է մի վարորդի, և ինչ-որ երրորդը, չորրորդ կամ հինգերորդ ամսվա վերջին կարողանում է այնպիսի մի խախտում հայտնաբերել, որը հանգեցնում է նրան վարորդական իրավունքի ձրկելու։ Ինչը ասում դատարանը։ Ասում եմ, ներողություն ասում եմ, բայց դուք չէիք կարող դա անել, որովհետև հաստատվել է, որ դուք իրան կասկածել եք ձեր կնոջ հետ կապի մեջ, ու դուք հետևողականորեն ընկել եք իրա հետևից ինչ-որ բան հայտնաբերելու։ Լրիվ ճիշտ եք ասում, որ դուք ինքը այդ խախտումը արել է, բայց հաշվի առնելով, որ դուք ընկել եք իրա հետևից, որ իրա այդ խախտումը հայտնաբերել, դեսի առողջինչ է։ Հիմա դատախազությունը այս առումով ամեն ինչ արել է, բան ու գործը թողել է, եթե սրան նախորդող ժամանակահատվածը հիշեք, ասենք են արդեն ոստիկանությունում 2019-ի ամռանը վկայի բերման ենթարկելու համար վկայի տուն 15 բերետավոր, չգիտեմ, ինչ-որ դեմքները փակած հատուկ ակնոցներով զինված վերջի զինանոցով գնացել են ինձ առնչվողով վկաներին բերման ենթարկելու համար։ Եվ վկաները այստեղ այս դալիճում դրա մասին բարձրաձայնել են և խոսում են մի երեխայի մասին, որը միջև հիմա կակվազում է, է դրանից հետո։ Հիմա այստեղ գնանք Հրայր Թովմասյանի տունը, կարող է 8 միլիոնան գերազանցով մի հատ էլ գույ գտնել։ Ելնելով վերոգրյալից, բողոքաբերը խնդրել է բեկանել Երևան քաղաքի առաջի Հատյանի ընդհանուր իրավարության դատարանի 2019 թվականի դեկտեմբերի որոշումը և կայացնել նոր դատական ակտ, բավարարելով քննիչի միջնորդությունը։ Եկել են դատարանը ասպահագիր դատարան, թող գնանք իրանստուն, խուզարկենք, կարող մի բան գտնենք։ Հայեր դատարան, դուք կհիշեք, ես սրանք անդրադառնամ, գործի նյութերում առկա էր իմ տան սենյակներ, իմ ննջարանի նկարներ։ Ես ընդհանրապես բարձրաձայնեցի այն փուլում, որ այս ապացույցները, թափես կապ չունեն, միանք ապացույց չէ, բայց այս գործի նյութերում իրավունք չունեին իրանք հայտնվելը, որտեղ վերակնիչ դատարան ասել է, որ այս խուզարկությունը ապօրինի է։ Հետևաբար, եթե ապօրինի է, ապօրինի գործողության արդյունքում ձեռք բերված փաստաթղթերը, ընդհանրապես, ես հասկանում եմ, եթե դուք կգնահատեք դա դատական ակտի վերջում, բայց ես հիմա եմ հասկանում, արդեն երկրորդ ակտով, որի մեջ իմիջայլոց այլևս 8 միլիոնը չկա, բայց քնիչ իմ ննջարանն էր նկարում։ Այսինքն իրեն այնուամենայնիվ երկրորդ անգամ գալուց, հիմա երկրորդ այս դատական ակտում, որ կա, այլևս 8 միլիոնի գույքը գոյություն չունի, հանել են դա, ընդամենը գրել են, որ վարձակալությամբ հանձնելու կամ իրեն սեփականությունը հանդիսացող ապացույցներ հայտնաբերելու նպատակով, բայց քնիչ իմ ննջարանն էր նկարում։ Ինչ էր նկարում, 8 միլիոնից բարձր ինչ-որ գույ գտնել, չեն եթե պարգել, հարգելի դատարան, չկա, բայց այդ նկարները գործի մեջ է,
Այսինքն սա եւս խոսում է, որ անգամ երկրորդ խուզարկության բուն նպատակը ուրիշ է։ Արդեն երկրորդ խուզարկության ժամանակ դատարանից թաքցրել են, որ իրենք ունեն հարակից նպատակ հայտնաբերելու իմ տան 8 միլիոնից ավելի գույք, բայց որ եկել են ձեռի հետ նկարենք, հետո փորձագետի կտանք, ասի 8 միլիոնից ավելա թե չէ։ Վստահեցնում եմ, տվել են։ Վստահեցնում եմ փորձագետը ասել է Ժորժը ամոթա։ Գործի նյութերում այս չկա։ Ընդհանրապես մնացել են նկարները, մոռացել են հան։ Իսկականից մոռացել են։ Հիմա բայց շարունակում եմ։ Դատախազ Ա. Մարգարյանը վերոնշյալ հիմնավորումներով ներկայացրեց վերաքննիչ բողոքը, խնդրելով այն բավարարել։ Ստացված տվյալների համաձայն, Հրայր Թովմասյանը փաստացի տնօրին է, այս փաստացի տնօրինելը մեր օրենսդրության մեջ բավականին տարբեր է։ Իրականում եւ մեր հիմա եկամուտների եւ գույքի հայտարարագրման սյունակում կա փաստացի տնօրինել։ Իսկ դա կարող է լինել պարոն Օրբելյանի գույքը, ավտոմեքենա, բայց հաշվի առնելով, որ ես իրականքահայրն եմ, ես եմ օգտագործում եւ ես մենք դա նշում եմ։ Հիմա փաստացի տնօրինելը բացարձակ, այսինքն տեսականորեն կարող է դա եւ լինել Ռուբիկ Ղազարյանինը, ասել ես հերոյ եմ ապրում, նա ինչ ես ուզում ես ծախի, ուզում ես վարձակալության դուր, ինչ ուզում ես արա։ Այսինքն, որ փաստացի տնօրինման մասին է խոսում, սա դեռևս չի նշանակում, որ սա իրականում ենթադրյալ, այսպես ենթատեքստն է, որ իմ սեփականությունն է դա, պրոստը ուրիշի անունով է գրված, բայց անգամ տերմինը այստեղ սխալ օգտագործված, հա։ Իր հետ փոխկապակցված անձանց անուններով ձևակերպված տարածքներ, որոնք շուկայական արժեքից բարձր գնով, տրվել են վարձականության եւ այդ վարձավճարները փոխանցվել է Հրայր Թովմասյան։ Շարունակենք, բացի այդ, այս գլխավոր դատախազն, այն քրեական գործի հետ ամբողջը կապ չունի։ Տվյալներ կան, որ միայն վերջինի տան կահավորումը կազմում է 170 000 ԱՄՆ դոլար։ Գերց հայտարարագրեր ներկայացնելու ենթադրյալ դեպքերի հետ կապված հարուցված քրեական գործ արկա չէ։ Արկա չէ միջև այսօր։ Հիմա այս երկու պնդմանը շատ հետաքրքիր է, էլի, որ պետք է անդրադառնանք, հա՞։ Շուկայականից բարձրից բարձր գնով։ Ես խնդրում եմ, այս ամբողջ քրեական գործում ցույց տալ այդ փորձագիտական եզրակացությունը, հա, կապված Ալեք Մանուկյան տարածքի հետ, որտեղ սևով սպիտակով նշված կլինի։ Սույն տարածքի վարձակալության շուկայական գինը X-ը Հրայր Թովմասյանը իրեն հետ փոխկապակցված անձիկ, իր պաշնական դիրքը ծառայության շահին հակառակ օգտագործելով ստիպել է նրանց X-ի N-ով վերցնելու։ Այսինքն, եթե ասում ենք շուկայական գնից բարձր, մենք ոչ բրոկեր ենք, ոչ էլ գնահատող, որ որոշենք, էսի բարձր, էսի ցածր է։ Ոչ այդ պահին, հարգելի դատարան, ոչ այս պահին Ալեք Մանուկյանի վերաբերյալ որևէ եզրակացություն, գոյություն չունի։ Մենք ունենք այդ եզրակացությունը։ Ներկայացնենք դատարան, թե շուկայականից ցածր է, շուկայականից բարձր։ Բայց այստեղ ուրիշ բան է տարքի։ Դատախազությունը դատարանին ասում է բան, որը այդպես չի, որը չկա, որը գոյություն չունի։ Պնդում է անում դատարանի առաջ, որ շուկայականից բարձր հանձնված, ասում է՝ միակ փորձագիտական եզրակացություն ցույց տվեք Ալեք Մանուկյանի մասով։ Մյուսի մասով ենք ասել, մյուսի մասով մյուս փորձագիտական եզրակացությունը կտան եւ մյուսի մասով նոր քրեական գործ հարուցելու միգուցե միջնորդություն կկատարեն այդ մասով։ Բայց այս մասով ընդհանրապես գոյություն չունի։ Երկրորդ պնդումը՝ վերցրեք, քրքրեք ողջ քրեական գործը, քրքրեք ամբողջ բոլոր վկաների ցուցմունքները։ Եթե այս ընթացքում, ես չեմ ասում 2019 թվականի դեկտեմբերի դրությամբ, հա, ես ասում եմ 2024 թվականի սեպտեմբերի դրությամբ, եթե մի ցուցմունք, մի նյութ, մի կոպեկ կտեսնեք, որ որևէ տեղ կա, որ այդ վարձակալությունից մեկը ինձ մի լումա տվելա, հա, բան է 5-րդական, 6-րդական, 7-րդական,
ես ձեռքերս բարձրացնեմ վերև, ասեմ մեղադրանք ընդունում եմ, ինչ ուզում եք արեք։ Բայց այս փուլից սկսած արդեն դատախազությունը խախտում է դատարանի, ասում է, հանա, օպերացիա տվյալն է, որ փողը փոխանցվել է հրայրի։ Հիմա եմ ասում, տվեք, տվեք այդ մի հատ օպերացիա տվյալ, մի հատ ապացույց, մի հատ չգիտեմ, ցանկացած բան, որ այդ վարձակալությունից մի լումա ինձ փողը փոխանցվի։ Չասեք, որ այդ փողը տվել էին բանին, Ռուբիկին, այ Ռուբիկն էլ որ եկավ ձեր տուն, մի հատ բան բերեց, կոնֆետ բերեց, մի հատ կոնյակ բերեց, այստեղ անուղակի նշան է, որ այդ գումարը եկել այն անունյանի ձեր տուն։ Սենց բան խնդրում եմ չասել, բայց այստեղ էս ամբողջ արցվում է։ Եվ մյուսն էլ ընդհանրապես 170,000-ի հետ կապված, չգիտեմ, գլուխ գործության։ Քնիչ Ասատրյանը միացավ դատախազի դիրքորոշման, տարօրինակ կներ, որ չմիաներ։ Քնիչը նաև նշեց, որ քրեական գործող տվյալներ կան, որ Ալեկ Մանուկյան 8-1 հասեմ գտնվող տարածքը փաստացի պատկանում է Հրայր Թովմասյանին, որը վարձակալությամբ տվել է նոտարներին, իսկ բնակարանի խուզարկությամբ ուշադրություն կարող են հայտնաբերվել վարձավճարների վարձակալության արգուվաճարի պայմանագրերի վերաբերյալ փաստաթղթեր։ Այնքան քնիչը, լսեք, մտքի թռիչքը, քրեական գործը հարուցվել է 2019 թվականի հուլիս, հա, այս իմ շրջապատի բոլորին տանում են, հարցակնում են այս ամբողջ, ամբողջ մամուլում կա և այլ, և այլ, և այլ, բոլոր իմ սանիկների նկարները դրվում է Հրայր Թովմասյանի սանիկա, ամբոլորը ամեն ինչ գիտեն, Հրայր Թովմասյանը, բայց բանա, այդ բոլոր պայմանագրերը վերցրել է այսպես սիրուն բաբկայի մեջ, դրել այն առաջի սենյակ սեղանի վրա, որ քնիչները գան տեսնեն։ Էսա, այսինքն քնիչի մտադրությունը էսա, այսինքն ես ուզում եմ հասկանամ, օպերացիա տվյալ, որ մեր տանը դրանք կա, այդ պետք է կամ կինս ասած լինի, կամ պետք է երեխեքս ասած լինի։ Չէ, դու այդ ժամանակ դու ուշ ես եկել, որ եկել էին դա քնտրելու արդեն։ Ուրիշ մարդ չի կար, որ գնար օպերացիա տվյալ տար, որ Հրայր Թովմասյանը տանը ինչ-որ փաստաթուղթ կա, ժողով։